ինձ է ձանում Լևոնը։ Բարև։ Եվ մենք շարունակում ենք Իկարոսի ուղի բացահայտումը։ Այո։ Իմ կիսլաղը դպրծանում է։ Անցած սերիայում մեզ տպեցին, լարեցին, տպեցին, մենք վերջի չմոշնիքների նման ասասներին ուշադրություն չդարձրին, ու էլի եկել ենք ստեշուրտում ենք ուզում սարկը։ Հարավ գալ, գալապեր, գալ, գալ ընգեր, մի արալի։ Հայ գալ։ Վախ, ապե քեզ են ուտում։ Ա, ինձ տեսա։ Սիար է գելին։ Գելին խի գցիր վրա սար։ Գելին խպեցի արա ձերը սար։ Ուրիշ գելի գցիր վրա։ Ույնք իմ հետևից է գալի։ Այնք իմ հետ էդ մեր տունը գալի ապեր։ Հատնենք էլ մի հատը կթխանենք ջուրը մենք։ Հետևից է տխանք համանք։ Սար խպի այդ ենց տավա։ Արա բան չեմ տենում ես մութը։ Հոլդ այդ դուս անում։ Քփիր։ Հա։ Չո մեռալ։ Չա։ Բերկություն։ Ավենց գաս մենք դանակ սարքես տաս կասինոյ։ Ոչ, ես կոստ ուր դուցես։ Ես կոստ կտամ եթե կուժը ունես։ Ուժը։ Ու Ոստու հալավ կսարքեմ կայնը։ Պեջ ունեմ, ձերևը չունեմ, բարջ ունեմ։ Ան։ Ձեր արագ։ Ոչ թե արագ ես քո վրա մունա թեմ գալել, արագ որտեղ ես մեզ կսպանեմ ձեր։ Ոս։ Դա քախեսի փողից։ Ահա, դիմատը սրանստակ բան դնամ, հա։ Ոցեր եք անում, հա։ Ժողովուրդս։ Ի՞նչ նոր գիշեր եմ օտենում։ Ցուկ արդեն քիչ է տականը։ Բոլոր էլեմենտը մեզ պետք չի։ Երևի էս է պետք։ Ու աստիճան, տալանտների մեջ ինչ կա, ասենք մի հատ էկրան կանենք։ Արեդի գալ։ Ես հենա որ ստե ժամանակ կարում եմ սունդուկ եմ դնում նրան։ Հա, լավն է դու ես անում ձեր։ Մեջինները ծախ։ Շուտաս։ Անենց վախենալու ձայներ են գալիս։ Մտի բոլերը որ դնում եմ դրանից։ Որը մասում եմ դինոզավր ոնց որ ոնց որ։ Բրանյա գարը չեր անել։ Հոպ։ Շերվա հազար մի սմարդ կոնտեստեր։ Մի կոմա։ Սակոն։ Հա։ Ահա, ես կիսլաղը չունեմ ապեր։ Սոնդուկոն կակցած։ Ուրա։ Ուզուց կեսը գոյ կարան լավ բարի ամես։ Քանդը։ Քեզնս ասպասել էր։ Приходите в мой дом, мои двери открыты. Это тесар мец сундук ям дыра. Хм. Мэр ханэра, тай вор цабахвэл ан, мэр тан. Азасу мец пэт сундук тэр пэты шар. Эс ин чар, а? Ах! Ах, а мэр ин чин апэл? Չաղարը ուրսաս կարմիր տեսք ունի էր է։
Իմ երկրաբան հոգին հենց հիմա ինձ դրդում է այդան ինտերնետում գուգլել։ Հանս մի պատխազյաշի տեղերում եմ երկրաբան հոգին արկանում։ Ետ բը դասանելու ծախտանալ։ Ուղադին ձեզ մոտով։ Մամա ջան, սիշտեներ, դրեք մի գերեք ինձ։ Ստացելի տունն ենք քանդում։ Հեվոնը կամ, կամ, կամ ու նման, միտավու անձա։ Պետ քանդել է զար, պետ, պետ։ Ապե ես աշխարի ձեն եմ, ինչ պետ։ Ես հետում եմ մեր վեշեր է բերեմ, դու ինձ ասված պետ։ Ինչ հալնում, առախ եկ ենք էր ես հետում։ Դա պականքով գիվի ջրի մեջ կծում, մի հատ շապ է, հինգ հատ։ Անու ացտայն, անու ացտայն։ Так, господа. Приходите в мой дом, мои двери открыты. Так. Хорошо ли? Собахтели. Им хорошо ли согласны? Չգինեմ ոնց եղա, որ քոն սաղա իմը չէ։ Մագի ապեր։ Սաղա քոն էլ ա սաղա, պրոստը զիբիլների մեջ չի երևը։ Հահա, բրոզի սաղա։ Կայնի։ Ինչնա ծպխված է։ Դվեր չկա։ Դա խի, խի հենց ողլկ։ Մի կրավացել անգետնից է բխտոցը ու պրիտոմ քոնը։ Պարադոքս։ Առապես զազվասրիկ է։ Սիրա։ Մուտ տեղը չի լուկավել ասի ամպլների հետ։ Ամպալ կեղտ մերամ։ Համբալ կեղտոտ խոս։ Մերար։ Չէ, որ ես կյանք չմնաց։ Լավ էլ էլ էլ, մեզ տեն սպաներ պետ չի։ Հատան։ Զսպիքո մերնելու ծառավը։ Կիմ անվագալ երատան վրարը դուք լավ չեք արա, հերիք արա։ Ինձ ուրիշ բանալում է դա, նախ ինձ բինտա պետ կարգնում է։ Պրիխադիտ եվ լեվոնի դոմ, իվո դվերի ատկրիտ է։ Քեխի եկանք մենք այս գրողի ծոցում որոշեցինք ապրենք արա։ Խարոշի մաց ծոցը։
Սուզելա է թա գրքի։ Հիմել ինտան տեղը կեզ ձեր չեր տալու։ Ես մինչև հասկանամ ստե կրաֆտերը ոնց է աշխատում, կող էս խաղը պրծանի ուժը։ Ամոժը տիկը պրծանի, ամոժը տին չի պրծանի, ամոժը պաշոլտը։ Ապես պետերը ոնց մակրեմ լատն է։ Ապես ան մեջտեղը լիկը պետա բոլ։ Որդան։ Հառաս ես լիկը պետեր այրակ գլուպնած է։ Ա, վարյանտի, ռեշեց։ Հոպե հորս արև, ոնց վախեցա, ալեն եկավ մտավ տունը։ Սիշտ ձեներ աստված, ու ես պերե գրուզով։ Աստված, յա նիչ եմ նի մագուծ եպ ամաց։ Սվշտով, հարա ես եսում ինչը 500 կիլով ուգել էր սաղ ջեբս։ Սեմ խիվո շիպանի տեղ չկար։ Եվ վերջը ասկացար է։ Ուգել, տրիվասը։ Իդյալական ժամանակ էր իմ բանը, ինչա, դանակը գցել բոլին։ Եկ։ Վախեցասի արջարը, յոբնի վոլկրը, զարվատարիր, հելի, սարնես լավ կլնի առակ գաս, ու այդ կմոտի խարույկը դնես, ապեր, շատ լավ կլնի համեցան է, այդ կաբանի հեկող ասա, կաբանը վացունը թերող տևլի, զվես հետս պերեմ, նա մեր կաբանները մեզ հերիք են, դու մեզ հերիք ես կարտում է։ Աստ մրեց, աստ մրեց։ Սպալում է շոքը բրոբլեմ չէ։ Կրա ինչ զզվելի տեղա մեր տունը արա։ Ազա։ Չամպեքին մատան է զագրուսկը այդում հինգ վարկյանը։ Հոգիս։ Բերպ ես աստիճան դնելու ջրերի ստեպիտում։ Հեղ պրատան, երբ եք։ Ամեն մեկ-մեկ ինք տիրան սկսում է թրվրալ ջրի մեջ ապես հոգեկան գիժը։ Արա ուր ես թրվրում։ Ապետ է հուսով եմ սունդուկ դրել ես։ Չա։ Ապե դու հով ոչ պերջոս։ Ինչով տնեմ արա, ես մեծ սունդուկ չունեմ արա։ Սաց կային ու մենք ամս։ Սպալի մեր շոք ու ան։
să stăm за тази точка. На огонь гаденес, знаеш. Ти крафта на мене. Спали на шопер пусте стоим, да. Си комнату сте спавам кад нас. И спава на твой, если мучицом вас чист. Окей. Пластюрай сте, като че. Пропуснек. Ой, вот. Ето че на мес. Се райов чешкате. Навря. Ай, рахази вара. А без хак, хакме. Там меч. Ну что, сам да. И там же веревит крафта на ее. Ара хлеб богоком, аз дуара. Ара гайлера ми комитейни спану мара. Арчера ми комитейни спану мара. Ара бари луис апе, мора цез кез асем. Мату чан меч артен гъжва я сара. Бен кани тари айту. Але бур нормал. Ара ура е ту, мара е зереван, ара ура е стърну, мара кайни, ара... Апе, аннормала е става. Апе, ги... Ирек километър зерева и брусока просто тървралов е ту. Апе, сага е тър каханан марта вари сага кенча, апе си навагу им фага кели му ураки. Шешта дрема хантрам дена инк ур каранам. Ну, иранк порцумен, как минум иранк порцумен, иранк дрема рала кали асел малатец. Չամար մենք իրանց խաղը առել ենք, իրատություն չենք առել։ Մենք իրանց… Ուղի սուխի սապեց առը։ Սոխանակ առաջ էր, ոնք դե հետև ասրնում ապենք։ Նիս միշտում չէ։ Այս ես լովը ավայի լրված ալում, դու նա էտո զարմանմատ է ոնց Կամ ծարը ինչ ենք անում ես պայեն։ Ապե դուր չունես բացած։ Չէ, ապեր, դուր նա դուքը բացած։ Ապեր ծարը ավքի տոպիտը տլծվի բաց։ Ախի գինան, ես դուրը չեմ բացել։ Ապե դուրին ես չեմ կարա հաստեմ, թե չէ մեծ աջիքով կբացեի ապեր։ Ետը ուժ է ոյա պրոբլեմ, ինձ դրսի արջերը չէ Ապ դու ապուշ ես Մեծ գայլին, լլս համբալին Ինչ ջրի մեջ ես հալ է ուղեղ է, չէ իր կարում հել էր Չվե խեղթվի սատկ է ջրի մեջ էլ ենց Եկ Սնարի ժենի է Լավ Ա, ստե աղանձ են ուղլուչենյակը, որ կարներ թշնամուկյանքը տեներ զար։ Հրուպը։ Հրուս սեսում։ Ես իմ ուղլուչենյան են ծապույս պաների վրա եմ ծախսում, ապե։ Ով սուպեր ապույս։ Ու մտքիտ մեջ պատկյած ամեն ապույս պանա, հետի ես պանում եմ։ Ծարը թրը վարը հրավ, հրավ, բոլորին շնորակալություն դիտման համար, դերեք լայք բանժանորդագրվեք ալիքին, բոլորին շնորակալությունը ծտեսության։ Ծտեսության։